Բարձր սպանեֆիա ջան, շնորհակալություն, որ համաձայնվել եք հարցազրույց տալ։ Դուք Հայաստանի ժամանած խորհրդանական պատվիրակության անդամ եք, ինչ տպավորություններ ունեք այցից հայ-ամերիկյան այս հանդիպումների, խորհրդանականների հանդիպումների մասին, միջոցառումների մասին, ինչ հանդիպումներ եք ունեցել, ինչ արդյունքների մասին կարող ենք խոսել։ Բարև ձեզ, ինձ համար սա շատ կարևոր հնարավորություն է կարծիքով կիսվելու, ներկայացնելու իմ տպավորությունները, որովհետև 7-րդ գումարման ազգային ժողովը ձևավորվելուց հետո Հայաստան ԱՄՆ բարեկամական խմբի ներկայացուցիչների սա թվով առաջին այցն էր եւ տարբեր ձևաչափերով, ճիշտ է, տարբեր մակարդակներով այցեր տեղի են ունեցել, բայց բարեկամական խմբի մակարդակով սա առաջին այցն էր։ Գիտեք, որ բարեկամական խումբը իր մեջ ներառում է խորհրդարանական բոլոր քաղաքական ուժի ներկայացուցիչներին եւ բոլոր խմբակցությունների ըստեյության ղեկավար ներկայացուցիչների մակարդակով է ներգրաված եւ ամփոփելով այցի արդեն իսկ վերջի օրը մեր ամբողջ այցի աշխատանքները, պետք է ասեմ, որ չափազանց խիտ գրաֆիկով հանդիպումներ ենք ունեցել, առավելագույնս փորձել ենք այս կարճ ժամանակահատվածը արդյունավետ օգտագործել եւ հանդիպումներ ավելի շատ կոմպետենտ մարդկանց հետ ունենալ։ Մասնավորապես արծացել ենք հայոց ցեղասպանության հիմնախնդիրների հետ կապված բանաձևերի ընդունված եւ հետագա գործընթացների հետ կապված հարցերը, հնարավոր ավելի ինստիտուցիոնալ աշխատանքի եւ համագործակցության հարցերը, Հայաստանի ֆինանսավորման հիմնախնդիրի հետ կապված տարբեր հարցեր են քննարկել, տարածաշրջանում Միացյալ Նահանգների վերաբերմունքի հետ կապված հարցեր են քննարկել, միջխորհրդարանական դիվանագիտական գործիքակազմից լավագույնս օգտվելու նաեւ այս հարցերն ենք մենք քննարկել։ Առաջիկայում մենք նաեւ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել այս հարցերի հետ կապված, որ տեղաշարժ պետք է տեղի ունենա եւ բոլոր փոփոխությունների մասով մենք բնականաբար հրապարակային հանդես կգանք։ Ինչպես կգնահատեք, պարոն Ֆեյեջյան, այսօր հայ-ամերիկյան հարաբերությունների մակարդակը, եթե իհարկե նայենք մասնավորապես խորհրդարանական կապերի տեսանկյունից եւ օրակարգի առումով, ինչպիսի օրակարգով եք եկել այստեղ, պատվիրակությունը ինչ օրակարգով էր եկել այստեղ եւ արդյոք որևիցե փոփոխություններ են նախատեսվում հայ-ամերիկյան օրակարգում, հարաբերությունների զարգացման օրակարգում։ Մենք կարծում ենք, որ մեր համագործակցությունը պետք է լինի ավելի կազմակերպված եւ կրկնում եմ, որ միջխորհրդարանական փոխգործակցությունը եւ առհասարակ խորհրդարանական դիվանագիտության գործիքակազմը չափազանց լայն սպեկտր ունի եւ կարծում ենք, որ մեր գործակցությունը մենք պետք է ընդլայնենք եւ սա մեր առաջին այցն է եւ մեր գործընկերների կողմից նույն տրամադրությունն ու տրամադրվածությունն ենք մենք շոշափել եւ առաջիկայում վստահ ենք, որ մեր փոխգործակցությունը շարունակվելու ավելի բարձր մակարդակի վրա։ Ինչ կասեք հայ-ամերիկյան հարաբերություններին, դուք նկատում եք որևէ փոփոխություն, որևէ առաջընթաց? Օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Փարիզում, որ սպասվում է շատ մեծ կարևոր առաջընթաց հայ-ամերիկյան հարաբերություններում։ Կիսում եք այդ մոտեցումը։ Ես չեմ փորձի մեկնաբանել Հայաստանի Հանրապետության վարչապետի ասացները, ես որպես խորհրդարանական պետք է ասեմ, որ չափազանց կարևորում ենք միջխորհրդարանական հարաբերությունները եւ առհասարակ մեր կապերի ընդլայնումը։ Մենք շատ լավ գիտակցում ենք Միացյալ Նահանգների դերակատարումը միջազգային քաղաքականության մեջ, ազդեցությունը նաեւ այս համատեքստում, եւ գտնում ենք, որ մեր աշխատանքները եւ փոխգործակցության ընդլայնման շատ մեծ տարածք կա եւ մենք պետք է բավականաչափ աշխատանքներ իրականացնենք եւ փոխգործակցության շրջանակներում եւ մեր հանդիպումների ժամանակահատվածում նաեւ ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության նոր քաղաքական իրողությունները, տնտեսական հնարավորությունները եւ տնտեսական գրավչությունը առհասարակ Հայաստանի Հանրապետության, որ կարող է գրավիչ լինել ներկայիս տարբեր տնտեսվարող սուբյեկտների համար Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալելու առումով։